Երկու շաբթի հայկական դրամը դոլարի նկատմամբ կտրուկ արժե զրկվեց շուրջ 4% կամ միանգամից 16 դրամով, ինչը խուճապային տրամադրություն առաջացրեց հասարակության շրջանում։ Դրամի արժե զրկումը նկատվել էր նաև նախորդող շաբաթներին, սակայն 1-2 մինչև 3 դրամով։ Փոխարժեքի կտրուկ փոփոխությունը սկսվեց նոյեմբերի 24-ին օրվա ընթացքում։ Այսպես ժամը 11-ին դոլարը բանկերը ձեռք էին բերում 419-420 դրամով և վաճառում մինչև 428-ով։ Արդեն երեկոյան նույն բանկերը դոլարը վաճառում էին 436-437 դրամով։ 4%-ը որ 1 օրում գրանցվեց, իրականում եթե չլինեին ներքին սպեկուլյատիվ ռիսկերը և արհեստացին երևույթները, ապա կարող էր բաշխվել օրերի մեջ։ Պահպանումը մեր փոխարժեքի հուլիս ամսից սկսված, հա, դա կարելի էր մեղմել, այսինքն ծավալները փոքրացնել, թույլ տալ, որպեսի շուկան և շուկայի մասնակիցները ինքնուրույն որոշեին մեր փոխարժեքի, ուրեմն, իրական արժեքը։ Փոխանակման որոշ կետեր դադարեցրել են փոխանակումը, դրանով իսկ առաջացրել արհեստական խուճապ։ Սա ևս անհիմն արժեզրկման պատճառ է դարձել։ Նույնիսկ այն անձին, ովքեր առանձնապես մեծ չափերի հասնող ոչ դոլարի կարիք ունեն, ոչ ռուբլու կարիք, սկսեցին գնել։ Արհեստականորեն մենք այլ երկրի արժույթը արժևորեցինք և թանկացրեցինք։ Այս դեպքում մենք գործ ունենք նախկինում կուտակված խնդիրների ջրի երես դուրս գալու հետ։ Պատգամավորի պնդմամբ դրամի արժեզրկման պատճառները միայն արտաքին կամ միջազգային ծագման չեն, դրանք ունեն նաև ներքին հիմքեր։ Օրինակ, կրճատվել են դրսից եկող տրանսֆերտների ծավալները և դոլարի առաջարկը սկսել էր չհամապատասխանել պահանջարկին։ Հայաստանի Հանրապետության դրամի փոխարժեքի ճշգրտումը թելադրված է վերջին ժամանակահատվածում տարածաշրջանում և միջազգային ֆինանսական շուկաներում տեղի ունեցած զարգացումներով և նպաստում է ԱՏՀ-ն մրցունակության բարձրացմանը, տնտեսական աճին, կայուն աշխատատեղերի ստեղծմանը և պահպանմանը, ինչպես նաև բնակչության կողմից ստացվող տրանսֆերտների գնողունակության աճին։ Ակնհայտ է, որ այն խմբերը, որոնք դրամային եկամուտներ ունեն, դրանք Հայաստանի Հանրապետությունում աշխատող և միայն դրամով եկամուտ ստացող քաղաքացիներն են, բնականաբար նրանք ունենալու են կորուստներ, վնասներ, մասնավորապես գնողունակության հանգման տեսքով։ Մասնագետների կարծիքով գնաճն անխուսափելի է, քանի որ Հայաստանը ներմուծող երկիր է։ Պաշտոնական վիճակագրությամբ ներմուծման և արտահանման հարաբերակցությունը 3:1 է։ Ասել է, թե թանկ դոլարով ձեռքբերված ու ներմուծված ապրանքներն ավելի են թանկանալու։ Իդեպ, շատ ապրանքների վրա փոխարժեքի փոփոխությունն արդեն ազդել է։ Ես հիմա դոլարով եմ խոսում, կուրսի չքան է կհաշվում։ Հա, դուք օրվա կուրսով եք, հա, վաճառում։ Այո։ Ամենաշատ հարված ստանալու են անշուշտ խոցելի խմբերը։ Խոցելի խմբերը, որոնց եկամուտները դրամական տեսքով անգամ, եթե կենսապահովման նվազագույն զամբյուղից էլ ցածր են, նրանք անմիջականորեն են զգալու դրա վրա և այստեղ պահանջվելու է անշուշտ կառավարության միջամտությունը, իդեմս սոցիալական տրանսֆերտների մեծացման, կենսաթոշակներ, նպաստներ և առանձին դեպքերում նաև աշխատավարձերի տեսքով որոշակի ավելի առաջանցիկ աճ պետք է ցուցաբերվի։ Իդեպ, դրամի արժեզրկման պաշտոնական արձագանքներին հետևելով կարելի է արձանագրել, որ ժողովրդի կենսամակարդակի բարձրացման, աղքատության կրճատման, սոցիալական խոցելի խմբերի խնդիրների լուծման համար պատասխանատու գործադիր իշխանության արձագանքը դրամի արժեզրկմանը բավականին զուսպ էր։ Բացասական դա կլինի, որ կենսամակարդակի մեր հասարակության կենսամակարդակի վրա ունենա բացասական ազդեցություն։ Այդուհանդերձ, մինչև այսօր հասկանալի չէ, թե ինչ քայլեր է ձեռնարկելու գործադիրը հասարակության կենսամակարդակի վրա բացասական ազդեցությունը կանխելու կամ գոնե մեղմելու համար։ Ինչ վերաբերում է ներկայիս իրավիճակին, ապա մասնագետների պնդմամբ կարևոր է, որ գործադիրը վերահսկի գնագոյացման գործընթացը, հետևի գնաճի հիմնավորվածությանն ու ուժեղացնի իր վերահսկողական գործառույթները։ Ուշտտես վարորդներ, հատկապես ներմուծողներ, նույնիսկ այն խմբականակը, որ մինչև փոխարժեքի դատանումն է եղել, փորձում են արդեն թանկացնել դրա, այստեղ պետության վերահսկիչ գործառույթը պետք է շատ հստակ լինի և կառավարությունը պետք է աչալուրջ լինի։ Գնաճից բացի դրամի արժեզրկումից տուժելու են նաև բանկերից դոլարով վարկ վերցրած քաղաքացիները։ Արմանը մոտ 1 տարի առաջ ոսկու գրավի դիմաց դոլարով վարկ է վերցրել։ Ասում է, քանի որ դոլարով տրվող վարկերն ավելի ցածր տոկոսադրույքներ ունեին, դրա համար էլ նախընտրեց դոլարը։ Տոկոսները էժան էր ու մտածեցինք այդքան շատ չի բարձանա, քանի որ ինչքան ժամանակ էր այդ տատանումները չէր տերևում։ Երբ որ վերցրեցիք, ինչքան էր դոլարի փոխարժեքը։ 405 սահմաններում էր մոտավորապես, ու հիմա հասել արդեն 430-35, ուղղակի տոկոսների պատճառով իմ աշխատավարձից մի քիչ արդեն ոնց որ ասա չի հերիքելու։ Կենտրոնական բանկից մեզ տրամադրած տեղեկատվությունը ևս խոսում է այն մասին, որ դոլարի փոխարժեքի փոփոխությունից շատերն են տուժելու, քանի որ մեր երկրում վարկային պորտֆելում արյուծի բաժինը դոլարով արտահայտված վարկերինն է։ Մնում է, որ գործադիրը ստեղծված իրավիճակից առանց սոցիալական լուրջ ցնցումների դուրս գալու շուտափույթ քայլեր ձեռնարկի։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։